հաստատցային պրոցեսը, որը նախաձեռնվել է, եւ այն բեռը, որ դրվում է աշխատողների վրա, դրա անհամաչափությունը, այլևս բացառապես իրավական գործընթացներով հնարավոր է կանխարգելել, այդ թվում այն գործիքներով, որ ունի ազգային ժողովի պատգամավորը եւ պատգամավորները։ Ցանկանում եի հարց տալ Վահան Քերոբյանին, ով վերջերս խոսում էր նրա մասին, որ գործիքներից մեկը պարտքերի դեպքում դա սնանկանալն այն պայմաններում, որ էկոնոմիկայի նախարարը պետք է խոսեր սուբսիդավորման ծրագրերի մասին, անձանց առողջացման ծրագրերի մասին, որը սնանկության ինստիտուտի հենց բաղադրիչն է ամբողջ միջազգային փորձում, բայց այսօրվա քննարկումը այնպես ընթացավ, որ չեմ կարող նաև հետևյալ հարցը չբարձրաձայնեմ։ Ես ուղղակի ուզում եմ, որ կառավարության կողմից ի վերջո ճշգրտվի այս հանգամանքը, և եթե հակառակ ձևով ճշգրտվի, միմիայն դրական ազդակ կլինի։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը առաջնորդվում է խորհրդային միության սահմաններով, թե ոչ, որովհետև առնվազն այն պատասխանը, որը հնչեց գործընկերոջս Խաչատրյան Արտուրի կողմից բարձրաձայնվածին, վկայում էր նրա մասին, որ օրինակ դրանք պետք է քննարկվեն, իրավական հենքերը պետք է դիտարկվեն, հետևաբար կարող է եւ այդպես չլինի, եւ եթե այդպես չլինի, դա միայն գոնե առնվազն Հայաստանի Հանրապետության գերակա ազգային շահից կբխի։ Բայց մյուս կողմից նաեւ օգտագործվեց խորհրդային միության քարտեզներ եզրույթը, եւ նաեւ հարցը բխում է հենց էլի նույն այս տրամաբանությունից, մենք շատ ենք խոսում նախկինում բանակցային պրոցեսի մասին։ Ես վերջերս ելույթներից մեկի ժանաց կառավարության ծրագրի ասում էի, որ միգուցե այդ բանակցային գործընթացի փաստաթղթերը կախնազերծվեն, բացահայտվեն և իսկապես հանձնվեն հասարակության դատին։ Շնորհակալություն։ Հարցին պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, խնդրեմ, պարոն վարչապետ, համեցեք։ Շնորհակալ եմ հարցի համար, նաև առիթի համար, որ ես այդ կտորը, որ ուզում էի մեջ բերել, գտա և կարծում եմ օգտակար կլինի, որպեսզի ընթերցեմ։ Ճանաչել իմաստությունը ու խրատը, իմանալ հանճարների խոսքերը, ընկալել խոսքի բարդ դարձվածքները, հասկանալ ճշմարիտ արդարությունը և ուղղել ու իրավունքը, պարզամիտներին խորագիտ և երիտասներին միտք ու հանճար տալու համար, որպեսզի դրանք լսելով իմաստունն ավելի իմաստուն լինի, իսկ հանճարը առաջնորդություն ստանա թափանցի առաքների և խորին ասույթների մեջ, իմաստունների ճառերի և նրանց այլաբանությունների մեջ։ Շնորհակալություն առիթի համար։ Նաև իրավական առումով մենք պետք է պատասխանենք մի հարցի. Հայաստանի Հանրապետությունը ինչպես է ձևավորվել։ Հայաստանի Հանրապետությունը ձևավորվել է այն բանի արդյունքում, որ Հայաստան հայկական սովետական սոցիալիստական հանրապետությունը հռչակել է անկախություն, փոխել է իր անունը և դարձել է Հայաստանի Հանրապետություն։ Հիմա գիտեք, դուք իրականում եւս պատմությունը նոյեմբերից հետո շարունակվել է, մենք շատ հաճախ ինչի էս մեջ բերեցի, շատ հաճախ չենք նույնիսկ նկատում, թե մեր ձևակերպումներում ինչ սպառնալիքներ ենք ստեղծում մեր երկրի համար։ Ուղղակի չենք նկատում դա։ Այո, ես ասում եմ, Հայաստանի Հանրապետությունը ձևավորվել է Հայաստանի հայկական սովետական սոցիալիստական հանրապետության հիման վրա, և չի կարող Հայաստանի Հանրապետությունը չունենալ սահմաններ, չի կարող լինել այդպիսի բան։ Եվ Հայաստանի Հանրապետության անկախության հռչակումից հետո այդ թվում ԱՊՀ-ում ընդունվել են փաստաթղթեր, որոնք նույնպես պետք է վերլուծել և հասկանալ և արձանագրել։ Նախորդ անգամ ես կարծեմ պարոն Ռուստամյանի հարցին ի պատասխան ասացի, որ եկեք իսկապես բան չանենք, այս հարցը ընդդիմություն իշխանության թեմա չի, բացարձակ։ Սա ամենաանհարմար տեղն է, որտեղ մենք պետք է, այսպես ասած, քաղաքական փոխհրաձգություն իրականացնենք, որովհետև մենք տպավորություններ ստեղծելու համար անում ենք արտահայտություններ, հետո այդ արտահայտությունները նրանք, ովքեր ուզում են վնասել Հայաստանի Հանրապետության շահերին, հենց էստեղ շատ արտահայտությունները օգտագործում են իրենց գործողությունները հիմնավորելու համար։
Ես ձեզ խնդրում եմ, եկեք ուշադիր լինենք այս հարցերում։ Հայաստանի Հանրապետությունը, այո, ստեղծվել է այն բանի արդյունքում, երբ Հայաստանի հայկական սովետական սոցիալիստական Հանրապետությունը Գերագույն խորհրդի նիստում հրճակել է անկախություն եւ փոխել է անվանումը։ Իհարկե, այստեղ կան նաեւ բազմաթիվ այլ մասում նյուանսներ, որոնց մասին կառավարության ծրագրի քննարկման ժամանակ պարոն Ռուստամյանի մասնավորապես, եթե հիշողությունից չի դավաճանում հարցինի պատասխան, ես հայտեցի, բայց համաձայն եմ նաեւ պարոն Խաչատրյանի զարգացրած մտքի հետ, որ սա պարզ հարց չի, այստեղ կան բազմաթիվ շերտեր։ Եվ այդ շերտերը արդյոք պետք է վերլուծվեն եւ ուսումնասիրվեն։ Այո, պետք է վերլուծվեն եւ ուսումնասիրվեն։ Պետք է արդյոք խորհրդանում այս թեմայով քննարկումներ տեղի ունենան, այդ թվում հրապարակային։ Այո, բայց մենք բոլորս պետք է գործենք որպես պետական այրեր եւ արձանագրել, որ կոնկրետ նախադասություններ կան, որոնք չի կարելի արտասանել, չի կարելի այդպիսի բան ասել։ Եվ ես իմ խոսքում ասցի, թե ինչը չի կարելի այդպես ձևակերպել։ Շնորհակալ եմ։ Իսկ ձեր բարձրացած հարցերը էլի եմ ասում։ Ես չեմ կարող ասել, որ այս հատվածից հնչում են հարցեր, որոնց մեջ ընդհանրապես փաստարկներ չկան, որոնց մեջ լեգի։ Ես ասում եմ, այո։ Ես շատ կուզենայի, որ ձեր հարցերին պատասխան ասե, այո, այդպես է, միանշանակ որևէ կասկած չա։ Բայց ամեն ինչ չէ, որ մեր ձևակերպած, երբեմն կենացային տրամաբանությամբ ձևակերպած արտահայտությունների շրջանակներում են ձևավորվում իրողությունները, տարածաշրջանային, միջազգային, այդ թվում միջազգային իրավական։ Արձագանք։ Եսի դեպ այն տրամաբանությունը, որ արտահայտություններ, գնահատականներ ազգային ռազմավարական հարցերի վերաբերյալ դրանցում զգուշավորություն ապետուսաբերել, ես եւս դա կիսում եմ, բայց մի բան եմ կարծում ու թույլ տվեք դա շատ անկեղծ ասել, ես կարծում եմ դա միայն այս կողմին չի վերաբերում, դա նաեւ վերաբերում է ցանկացած կողմի, եւ ես օրինակ կարծում եմ, որ եթե ենթադրենք մենք այն պայմաններում, որ ձեր հենց խոսքի մի մասի մեջ կա, որ նյուանսներ կան, որ դեռ պետք է քննարկվեն, այսինքն կատեգորիկ չի գնահատականը, այն ավելի լավ է զերծ մնալ այն առաջնային գնահատականին, սա իդեպ իմ կարծիքն է, որտեվ ես չեմ ուզում իրապես տենց կենացային թվա, բայց էլի անկեղծ մի բան ասեմ, մենք այսօրվա դրությամբ գտնում ենք մի իրավիճակում, որ թշնամի երկիրը կամ հարևան երկիրը, ինչպես ձևակերպենք, իմ համար թշնամի երկիրը, այնպիսի հռետորաբանություն է որդեգրել, որ իսկապես ցանկացած հայի, յուրաքանչյուր հայի արժանապատվությանն էլ է փորձում կպնել։ Ես չեմ ասում նույն կեր պատասխանել, բայց հռետորաբանության որոշակի փոփոխություն արդյոք չպետք է լինի, որ ենթադրենք, եթե թշնամու վարկագիծը լկտի է, ինչի դրան որոշակի համաչափ արձագանք կամ գոնե ինչ-որ այդ տրամաբանության արձագանքը չլինի։ Ի վերջո տպավորությունը առնվազն, որ կարող է առաջանալ, որ Հայաստանի Հանրապետությունը չափազանց կառուցողական է լինում, որը ես չեմ կարծում նաև հենց մեր ազգային հայրենիքի շահերից կամ ռազմավարական շահերից պետք է բխի։ Իսկապես անկեղծ փորձեցի միտքը։ Ձեր դիտարկման առաջին հատվածի վերաբերյալ ընդունում եմ։ Ես, եթե իմ խոսքից այլ տպավորություն ստացվեց, ես ուզում եմ շտկել, չնայած հույս ունեմ այդպիսի տպավորություն։ Ես այն կարծիքին չեմ, որ իշխանության առած բոլոր ձևակերպումները այդպես անթերի են, իսկ ընդդիմության առած ձևակերպումները թերին։ Ոչ, ես այլ բան եմ ասում, ասում եմ եկեք հարցերին, այս որովհետև այս դահլիճում ցավոք սրտի մենք շատ հաճախ ես թվում է, թե մենք փակտեղ այսպես քաղաքական բանի մեջ ենք, բանավեճի մեջ ենք, եւ մոռանում ենք արտաքին միջավայրի մասին։ Ես ասում եմ եկեք, եթե դուք նկատեք, որ մեր խոսքում այ մի տենց նախադասություն կա, որ տենց ես շնորհակալ կլինեմ, եթե դուք մեր ուշադրությունը հրավիրեք դրա վրա։ Երկրորդ հատվածը, ես կարծեմ առաջին հարցերից մեկին պատասխան ասեցի, այս ժամանակաշրջանում մեզ պետք են ամուր նյարդեր։ Այո, մեզ պետք են ամուր նյարդեր։ Չէ, ընդդիմությունը այդ իմաստով եւ տրամաբանությամբ ոչ այնքան, բայց կառավարությունը պարտավոր է ցուցաբերել,
այդ պահվածքը, որովհետև ես նաև երբ որ այս ամբիոնից ասում էի, որ մենք այսպիսի ռազմավարություն ենք որդելում Հայաստանի Հանրապետության եւ տարածաշրջանի համար խաղ զարգացման դարաշրջան բացելու, ես ասում եմ, որ ես հասկանում եմ, որ լինելու են ամենատարբեր սադրանքներ մեզ մեր ռազմավարությունից շեղելու համար։ Մենք չենք շեղվելու այդ ռազմավարությունից, բայց մյուս կողմից նաև ձեր քննադատությունը, նաև ձեր ասածը վերլուծելու են եւ այնտեղ որտեղ տեսնենք, որ կա իրական անհրաժեշտություն, հավասարակ շրված անհրաժեշտություն, ասելիքը մենք փոքր այլ կերպ ձևակերպելու, ես խոստանում եմ, որ մենք այդպես կվավենք, բայց չշեղվելով մեր նախանշած ռազմավարությունից։ Շնորհակալություն։